Դուք պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության հանցավորության մակարդակի պայմաններում 53 քննիչ եւ այդքան դատախազներ իրենց ժամանակը, ռեսուրսը, մարդկայնությունը ուղղում են դրան, որ բավարար չի, որ 2 ամիս երկարաձգվել է կալանքը, գործընկերներ, պատկերացնում եք։ Ես չգիտեմ սա ինչպես բնութագրեմ։ Իրենք ժամանակ ունեին դրա դեմ էլ վերաքննիչ բողոք ներկայացնեն։ Ոչ թե օրինակ դատախազը ինքը իր ձեռքով վերացնի կալանքը։ Ոչ։ Այսինքն, այո, իմացեք, քննիչները, դատախազները, կոնկրետ դատավորներ ցանկացել են եւ ցանկանում են, որ Սամվել Կարապետյան, այո, իր 60-ամյակը պետք է դիմավորեր քրեակատարողական հիմնարկում։ Եւ մեկը թող ինձ օրինակ իրավապահներից ասի, որ այդ ամենը կապ չունի 2025 թվականի հունիսի 17-ի Նիկոլ Փաշինյանի կողմից կատարած հայտարարության հետ։ Թող լինի էլի այդ մարդը, որը սթափ կկանգնի ձեր առջև, մեր առջև եւ կասի՝ իհարկե սա կապ չունի։